կառուցել են, հանդիպում է տեղի ունեցել եւ այն արդեն ուժի մեջ է։ Այնտեղ խոսք կա, որ քննարկվել է նաեւ սահմանազատման շարունակականությունը, որ հատվածից սկսել եւ այլն, եւ ապաշխոճապակման հարցը հիմա ապաշխոճապակման մասով կարծես թե Բաքվի հետ երկաթգծի վերագործարկման շուրջ քննարկումներ կան։ Արդյոք այդ քննարկումները այդ տեղափոխվեն այս ձևաչափ, այսինքն փոխվարչապետերի մակարդակով եւ սկսեն այստեղ ինստիտուցիոնալ առումով այդ հարցի քննարկումները եւ համաձայնության գալու շուրջ, եւ կոնկրետ որ հատվածը երկաթգծի, եթե դուք տեղեկություններ ունեք, խնդրեմ այս մասով արձագանքեք եւ վաղը քաղաքացիական պայմանագրի վարչության ինստիտուտը առաջին պատասխանը նախ եւ առաջ ես ուզում եմ, որ հենվելով այն փորձի վրա, որ թե դուք, թե մենք, թե մեր հանրությունը ունի կապված Ադրբեջանի հետ բանակցությունների աշխատելաոճի հետ, ես խնդրում եմ հասկանալով մոտենալ եւ թե ինձանից, թե մեր մյուս պաշտոնյաներից շատ ինֆորմացիա չակնկալել, որովհետեւ այդ ինֆորմացիան կարող է վնաս հասցնել հենց գործընթացին, եւ այդ գործընթացը, խաթարել։ Ուստի ես խնդրում եմ հասկանալով մոտենալ։ Տեսեք, այն ինչ որ դաշտում կա, պետք է ասեմ, որ 90%-ին մեր լրատվությունը տիրապետում է, Հայաստանը իր բաց լինելու բերումով բավականին ինֆորմացիոն առումով հագեցած է, եւ ավել բան ես համ չեմ ուզում ասել, համ չեմ կարող ասել, համ ինքս չեմ ուզում որևիցե ձևով խանգարել։ Միրոպե, աշխարհի երկրորդ հարցումն է։ Այս մասով մի հատ կարճ հստակեցում, ձևաչափի մասով զուտ, հնարավոր է ապաշրջափակման թեման դառնա այս ձևաչափով արդեն, սկսի քննարկվել, ոնց որ օրինակ սահմանը։ Տեսեք, ամեն ինչ հնարավոր է, ես պետք է ասեմ, որ մենք փոքր, շատ փոքր քայլերով երկողում շարժվում ենք դեպի դրական արդյունք, և յուրաքանչյուր բան հնարավոր է։ Երկաթգծի մասով որևէ մեկնաբանություն չեմ ուզում տալ, և երկրորդ հարցը վերջացնեմ, հետո դուք կարելի ջան կարծում։ Պարոն Սիմոնյան, ոչինչ, կվերադառնանք այդ հարցին։ Պարոն Սիմոնյան, եւ ներքաղաքական թեմայով նախ կուզեի անդրադառնալ վարչապետի դրած տեսանյութին, որը վերաբերվում էր ինքնակնադատությանը, միմյանց քննադատելուն, այսպես էր վերնագրած այդ տեսանյութը։ Նախ կուզեի անդրադառնալ կոնկրետ, եթե հնարավոր է իհարկե, կոնկրետ որ գործիչներն են եղել քննադատության հիմնական թիրախը, այսպես ձևակերպեմ, եւ վաղը վարչության նիստը սպասվում, տեղեկություններ կան, որ վարչության նիստի օրակարգում ամեն դեպքում լինելու է Անդրանիկ Քոչարյանին պաշտոնից հեռացնելու, թե նրա հարցը կամ վարքը քննարկելու հարցը, կխնդրեի սրան նախ մենք մշտապես նման հանդիպումներ ունենում ենք, մի խանգարի լուսինի, մենք միշտ այնց քննարկումներ ունենում ենք, եւ վերջին ձեր նշած նիստի ժամանակ քննադատություններ հնչել են բոլորի նկատմամբ, բոլոր ներկաների նկատմամբ, եւ քննարկել ենք տարբեր հարցեր, հիմնականում խմբակցության ներկայացուցիչներն են ներկա գտնվել, եւ գիտեք ինչ, մեծ կոլեկտիվ է, մեծ թիմ է, եւ բնական է, մենք մեր մեջ շատ հարցեր քննարկում ենք, եւ բնական է ինչ որ բաներ հետ չենք համաձայնում, եւ դրանց մասին պետք է խոսել, որպեսզի դրանք հետո ավելի մեծ խնդրի չվերածվեն, դա հերթական նման հանդիպումներ։ Վաղ ես այսօրվա նիստից եմ տեղակ, այսօր վարչության նիստ կա, եւ այսօրվա փոխել եք օրը։ Չէ, այսօր արտահերթ նիստ կա, եւ այսօրվա օրակարգից եմ տեղակ, ինչ վերաբերում է ձեր նշածին, վարչությունը որևիցե հարց չի քննարկում մեկին հերացնելու կամ ինչ որ ձևով պաշտոնանք անելու, մենք քննարկում ենք ինչ որ այն ինֆորմացիան, որը որ արկա է, եւ այդ ինֆորմացիայի հիման վրա արդեն որոշում ենք։ Ինչ այսօր արտահերթը ինչ օրակարգով է, պարոն Սիմոնյան։ Անկեղծ ասեմ, չեմ հիշում։ Իսկ չէ, անշան չի, բաների հետ կապված է, կուսակցական եւ ինչպես նաեւ, չէ, կազմակերպչական չէ, ներկուսակցական, ինչպես նաեւ որոշ պաշտոնների հետ կապված քննարկում ունենք, որոնք որ հիմա թափուր են։ Պարոն Սիմոնյան, ով ձևակերպումը կոնկրետ չէ։ Շատ լավ, դուք ասացիք։ Մի հատ ճշտողացեք, թե մի հատ ճշտողացեք, թե պարոն Քոչարյանի մասով, այսինքն դուք ասում եք, որ քննարկվում է հարցը կամ խնդիրն է քննարկվում, ոչ թե հեռացնել կամ չէ, նման բան մենք հեռացնել բան
sens bam, dar sens hart ora cum ce e ca oameni. Linelu e nman knarkum. Pan Khochani masin chet, ban a tegi unetsi, informatsia uni varchutuna, vor het kapvats, petke knarkum. Inch vor informatsia uni, vor vor inch vor ban a tegi unetsel, petke haskanan kirok. Bats arten chem uzum et hartsin patasxanel, vorovetev asum knarkum nor petke tegi unen. Hima vor es et hartsin patasxanem, mech el emotsia dnem, mech inch vor veraberumk dnem, expressia dnem. Duk mer khosum em, nkatatsik vor khosum. Mer ogutyun vos vosh mek et khntir chuna. Bats knarkum er vor tez anhangstastume ira varkanishi aja, ischep azrutyun. Che, chi anhangstastum, vor ets meki varkanishi aits, a che, a ես չեի մեղադրել, ես ասել էի, որ եթե ես ներկա գտնվեի այդտեղ, ես այդ մեղադրանքը, չէ, իրականում ես կարծում եմ իմ գործառությունը եւ կոնֆլիկտն է թե հրահրելը, թե հարթելը ավելի մեծ են, հա, եւ կարծում եմ, որ այդ իրավիճակում ես շատ ավելի, միգուցե այդպես մեծամտորեն եմ կարծում, բայց կարծում եմ, որ ավելի ճիշտ կա, բայց դա չի նշանակում, որ ես ինչ-որ մեկին քննադատում եմ, բայց ինչ կասեի, որ չպետք էր բերել հասցնել այդ իրավիճակին, պետք էր, չէ, չէր կարելի դատախազին իհարկե վերևը նստացնել, որտեղ իմ մոտ տպավորությունը, որ ինչ-որ սովետական միության դատավարությունա տեղի ունենում եւ ներքև ամբաստանյալներն էր վերևը, ասենք դատավորնա եւ դատախազնա, բացատրում էր, ասում էր ինքը բանը, կինը, հետո էլ բանը, դե գիտեք ինչ, եկեք, դա կնա մեծ առույցը, ես չեմ կարծում, որ իրան որպես կին էին այնտեղ նստած, ինքը Հայաստանի Հանրապետության դատախազա, ոչ թե կին, եկեք, հիմա ես տենց բան ասեի, ինչ հնարավոր պիտակները կկպցնեիք, հիմա թիմի ներսում չկան քոչարյանական եւ սիմոնյանական թվեր, թիմ Նիկոլ Փաշինյանական, թիմ որը որ տարբեր մարդիկ տարբեր հարցերի շուրջ կարծիքներ ունի, հիմա օրինակ Լուսինեն, որ ստեղից գալիս տենց խոսում է, մի բան ասում է, սենց հանում ու գնում է, հիմա իրան հարց տանք, ասենք հրապարակ թերթում,